Պարոն Գրիգորյան, բոլորին շատ հանրությանը հետաքրքրում է ամեն դեպքում Ջերմուկում այս պահին, Ջերմուկից եկել եք, Վայոցձորի մարզից եկել եք, ինչ իրավիճակ է սահմանին։ Սահմանին որևէ արտարոց իրավիճակ չկա։ Սահմանում, եթե ինչ-որ արտարոց իրավիճակ կամ սահմանի կրակում են կամ ինչ-որ դեպքեր, պաշտպանության նախարարությունը հայտարարություններ է տարածում, պիտի ասեմ, որ խաղաղ է, ահագին ժամանակ աստուն փար խաղաղ է, բնակիչներն իրենց առօրյա կյանքով են, Ջերմուկն իր առօրյա կյանքով է, մենք ապրում ենք ոնց որ նախկինում։ Սեպտեմբերյան իրադարձությունների արդյունքում շատերը լքեցին Ջերմուկը և չեն վերադառնում։ Դուք որպես մարզպետ ինչ եք անում, որպեսզի մարդիկ վերադառնան ու անվտանգ ապրեն իրենց հայրենիքում։ Կա այդ խնդիրը, թե ոչ, չեն վերադառնում, մտավախություն ունեն շատերը, ասում են, միգուցե նույն կրկին նույն սեպտեմբերյան իրադարձությունները լինեն, ինչ իրականապես եղանք բոլորս։ Թույլ տվեք չհամաձայնվել, որովհետև ըստ էության շատերը չեն լքել Ջերմուկ քաղաքի մասին ախոսքը, ոչ էլ Վայոցձորի մարզի սահմանները։ Հնարավոր է, որ օրենքի շրջանակներում, պետական միջոցառումների շրջանակներում մասկաց տեղափոխենք այլ անվտանգ վայրեր։ Դա ժամանակավոր բնույթ է կրել, որևէ մեկը իր տունը չի լքել, Ջերմուկի բնակիչները պինդ կանգնած են իրանց տարածքում, իրանց տներում, Ջերմուկը ոնց որ նոր ներկայացրեցի, ապրում է իր առօրյա կյանքով, բնակիչները աշխատում են, Ջերմուկում հիմա մեծ պետական միջոցառումներ է իրականացվում, տուրիզմի կոմիտեով, պետական միջոցներով, համայնքային միջոցներով, սուբվենցիոն միջոցներով, երևի Հայաստանի ամենաաշխույժ քաղաքներից մեկն է այս։ Կա այդ ակտիվությունը։ Ես կարամ հենց հիմա ձեզ հրավիրեմ, սիրով տեսնեք ինչ հնարավորություններ ընդանում Ջերմուկում բնակիչները ոնց են ապրում։ Բնական է, պատերազմական իրավիճակ իր վատ պատճառը հետևանքային կապերը թողնում է հոգեբանական առումով, ամեն առումով, ստրեսային առումով, դե բնական է։ Այդ նի սեպտեմբերյան դեպքերը, բայց բոլոր հնարավոր միջոցառումները պետական օժանդակությամբ իրականացվել են, որ Ջերմուկ քաղաքը հասնի իր բնականոն հունին։